Թումանյան փողոցում իրականացել ենք վերաձևավորման եւ վերաձևափոխման աշխատանքները, որոնք իրականացվում են Երևան համայնքում կենսունակության ավարտին մոտ ամբողջովին դեֆորմացված ծառերի փոխարինումը առավել արժեքավոր դեկորատիվ ծառերով, ինվազիվ ծառերի հեռացում խորագրի ներքո։ Այստեղ մենք իրականացել ենք կենսունակության ավարտին մոտ թեղիների հեռացումը, որը փոխարինել ենք հուդածար ցեղատեսակի ծառատեսակներով, որի արդյունքը մենք այսօր տեսնում ենք ըստ կենսաևոլյուցիոն վիճակի ինչ հասակ ու ինչ ճոխ տեսք են հաղորդելու տարիներ շարունակ։ Առաջին փուլով տնկված Թումանյան փողոցում 157 հատ ծառին ավելացել են նոր բացված բնաբաժակները 18-ը եւ ընդհանուր առմամբ արդեն հանրագումարով նրանց գումարը կազմում է 175։ Ոթ ավելի մաքուր կդառնա ու շուտ ավելի սյուն կդառնա քաղաքը։ Քաղաքապետանի կողմից եւ կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանության հողակի կողմից մշակված ռազմավարություն է բոլոր հնարավոր հատվածներում պահպանելով դենդրոլոգիական նորմատիվները նոր բնաբաժակների բացումը։ Իսկ նոր բնաբաժակների բացումը ուղիղ կերպով կապված է ժամանակների ընթացքում տնտես վարողների, քաղաքացիների կողմից արեստական բնույթ կրող բնաբաժակների փակման պրոցեսներով։ Բոլոր վարչական շրջաններում, որտեղ որ իրականացվել են ծառերի փոխարինումները, այդ հատվածներում իրականացնենք նոր բնաբաժակների բացման աշխատանքները։ Հիմա հերթը հասել է արդեն Բագրատունյաց պողոտայի Շենգավիթ վարչական շրջանում։